Հայությունը Գլենդելում հերթական բողոքի ակցիան է իրականացնում՝ ի պաշտպանություն Արցախի։ Նրանք կոչ են անում միջազգային հանրությանը գործուն քայլեր ձեռնարկել կանխելու համար հումանիտար աղետը։ Հիշեցնենք, որ արդեն 8 ամիս է մոտավորապես արցախցիները պայքարում են գտնվելով շրջափակման մեջ, ունենալով սննդի եւ բազմաթիվ այլ խնդիրներ։ Նշեմ, որ գնալով արդեն ակցիա իրականացնող քաղաքացիների շարքերը խտանում են, ամեն անգամ ակցիաներին ավելի շատ մարդ է մասնակցում։ Հայությունը հույս ունի, որ այս քայլով կկարողանան ինչ-որ կերպ օգնել արցախցիներին։ Կանգնելու ենք Արցախի մեր քույրերի եղբայրների կողքը, բոլորս ենք տեսնում, որ օղակը ավելի են սեղմում թուրքազիրները, բայց մենք չենք միջև վերջ, մենք կանգնելու ենք, պետք է հասնենք ինչ որ արդյունքի, որը կօգնի մեր քույրերին, եղբայրներին այդտեղ։ Եթե Արցախը հայերս այսօրին նստած են ու իրանք պայքարում են, մենք առավել եւս պետք է դրսից կարողանանք իրանց թեկունք լինենք եւ ուժ տանք, որպեսզի կարողանան դիմակայել, մինչեւ մենք կարողանանք դրսում մի բան անել նրանց համար։ Ես խնդրում եմ հայություն, եթե լսում եք մեզ բոլոր հայ աղջիկները, տղամարդիկ, կանայք, ովքեր կարող են Լոս Անջելեսում, Գլենդելում, որտեղ որ կկարողանան միացեք մեզ, կանգնեք ձեր, որ կանգնած տեղը գոռացեք Արցախին օգնեք։ Այսպես չի կարելի շարունակել, պետք է բացեն դռները, պետք է երեխաներին հաց ու ջուր հասցնեն, որովհետև արդեն այլ տեղ չունենք մենք սպասելու, մենք պետք է մի բան անենք։ Ես կխնդրեի եւ կոչ կանեի բոլորին միանալ մեզ, միանալ մեր շարժմանը եւ մեկ ժամ գոնե տրամադրել մեր շարժմանը, քանի որ սա ոչ թե քաղաքական, ինչ որ պոլիտիկա, ինչ որ սա գոյա պայքար է, գոյա պայքարին պետք է բոլորս միանանք, բոլորս անխտիր, մեր մեծերի ասած մեր եւ մանուկ, բոլորը պետք է միանան։ Մորը միասին, մորը միասին, մորը միասին, մորը միասին, մորը միասին, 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 միասին։ Համոզված եմ, որ եթե մենք միանանք, մենք ամեն ինչ կհաղթահարենք, իսկ ինչ որ տեղի ունենում հիմա, մենք իբրև ամերիկացի քաղաքացիներ պետք է հորդորենք եւ ճնշենք մեր կառավարական ներկայացուցիչներին, որ ոչ միայն խոսքերով կանգնեն Արցախի կողքին եւ հայ ազգի եւ հայ ժողովրդի կողքին, բայց իրենց խոսքերի հետեւը լինի ակցիա, լինի արակներ, այսինքն իրենք ասեն Ադրբեջանին, որ իրենց արածը սխալ է եւ եթե իրանք չդադարեն իրենց վերաբերմունքը Արցախի անմեղ բնակիչների դեմ, մենք իրենց դեմ ակցիաներ կանենք, իրենց զրկելով որևէ տեսակ նյութական օգնությունից Ամերիկայից կամ ուժ որևէ ձև, որ իրանք մեր խոսքը հասկանան իբրև լուրջ։